Հինգերորդ հալիկ Կարինե Մանգասարյան, Տիկին Լուազո, դուք նույնպես ձեր խոսքում նշեցիք, հիշատակեցիք Հաագայի միջազգային դատարանի որոշումը Լաչինի միջանցքը անհապաղ բացելու որոշման մասին, նաև Եվրամիության հայտարարության մասին, կոչերի, որ Բաքուն պետք է անհապաղ բացի, սակայն արդեն 6 ամիս է շարունակում է շրջափակել Արցախը, ինչ է կարծում, արդյոք Բաքվի նկատմամբ պատժամիջոցների չպետք է դիմի արևմուտքը այդ կոչերից զատ, որպեսզի Ադրբեջանը գնա, այսինքն հարգի այդ դատարանի որոշումները եւ ապաշրջափակի Արցախը, բացի Լաչինի միջանցքը։ Եվ երկրորդ հարցը, ինչպես է գնահատում Եվրամիության դիտորդների աշխատանքը այստեղ Հայաստանում, երբ դիտորդները գալիս էին, իշխանությունը ասում էր, որ նրանք փորձելու են զսպել Ադրբեջանին, մոնիտորինգ անել, որպեսզի չկրակեն, բայց հատկապես վերջին շրջանում, ինչպես գիտենք, Երասխում, Սյունիքում անընդհատ կրակոցներ են, ինչպես է գնահատում Եվրամիության դիտորդների աշխատանքը Հայաստանում։ Շնորհակալություն։ Madam Loiseau, as you said yourself in your speech, the decision of the Hague court needs to be respected or complied with, and the Lachin corridor needs to be opened immediately. The EU has made a similar appeal to the engaged party, but the Nagorno-Karabakh blockade has been going on for 6+ months. And don't you think it's time for the West to consider sanctioning Baku to get Azerbaijan to comply with decision of the ICC and to de-block the corridor? And a second question, how do you evaluate the performance of the EU mission? Because when the mission was coming, the Armenian government said they would stop the shooting and they would help to contain the other side. But as we see recently with Yerazh as well as other parts of the border, there has been shooting on the territory of Armenia. In that context, how do you evaluate the performance of the EU observation mission? On the first point, I'm going back to what I said before. After the ceasefire of November 2020, it was the clear responsibility of Russia to make sure that the free movement of people and goods was respected in the Lachin corridor. 2020-ի իրադարձությունից հետո հստակ էր, որ Ռուսաստանն էր պատասխանատու Լաչինի միջանցքի երկայնքով մարդկանց եւ բեռների, ապրանքների ազատ տեղաշարժը ապահովելու համար։ And I still wonder why Russia, a permanent member of the Security Council and a member of CSTO, is not implementing its mission. Ես շարունակում եմ զարմանալ, տարակուսել, թե ինչու մինչ օրս իր առաքելությունը չի կատարում Ռուսաստանը, որը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է եւ ՀԱՊԿ-ի անդամ։ Or maybe Russia could trigger sanctions towards Baku as well. Կամ միգուցե Ռուսաստանը նույնպես կարող էր պատժամիջոցներ նախաձեռնելու պատժամիջոցներ նախաձեռնել Բաքվի նկատմամբ։ This is obviously not what it's taking place. Ակնհայտ է, որ նման բան սակայն տեղի չի ունենում։ We are also wondering the quantity of gas exported by Azerbaijan, which has become bigger than the production of gas by Azerbaijan. Մեզ նաև զարմացնում է Ադրբեջանի կողմից գազի արտահանումը, քանի որ այդ արտահանվող գազի ծավալը հիմա արդեն գերազանցում է Ադրբեջանի կողմից գազի արտադրության ծավալը։ So if Russia has decided to side with Azerbaijan, եթե այսինքն Ռուսաստանը որոշել է Ադրբեջանի հետ պայմանավորվել, Ադրբեջանի կողմը լինել, it would be time for Russia to say it publicly. Ապա ժամանակն է, որպեսզի Ռուսաստանը այդ մասին ասի հրապարակավ։ When we were near to the Lachin corridor, we didn't see even one Russian truck entering Nagorno-Karabakh. Երբ մենք Լաչինի միջանցքի մոտակայքում էինք, մենք Լեռնային Ղարաբաղ մուտք գործող ռուսական անգամ մեկ բեռնատար չտեսանք։ The situation is getting even worse. Not even ICRC, not even Russian trucks are able to enter. Իրավիճակը գնալով վատթարանում է, ոչ նաև ԿԽՄԿ-ն եւ ոչ ռուսական բեռնատարները այլևս չեն կարողանում մուտք գործել։ And now no one can pretend that it's because of eco-activists. We see in plain sight the presence of Azeri soldiers at the checkpoint.
Հիմա էլ ոչ ոք չի կարող ձևացնել, թե դա էկոակտիվիստների պատճառով է, քանի որ մենք ակնհայտ տեսնում ենք ադրբեջանցիների անցակետի տեղադրվածությունը։ As regards sanctions, the European Parliament already voted in favor of targeted sanctions towards individuals in Azerbaijan who don't respect their commitments or don't facilitate the peace process. Ինչ վերաբերում է պատժամիջոցներին, Եվրոպական խորհրդարանն արդեն իսկ որոշմամբ հաստատել է հասցեական պատժամիջոցներ որոշ ադրբեջանցիների նկատմամբ, ովքեր չեն կատարում իրենց պարտավորությունները կամ չեն հարգում նախատեսված միջոցները։ But our parliament doesn't have power to decide on sanctions. We can only say what we think, but the decision is not in our hands. Պատժամիջոցների հարցով որոշում կայացնելու լիազորությունը սակայն խորհրդարանին չի պատկանում, խորհրդարանը կարող է ասել, թե ինչ է մտածում, բայց որոշումը կայացնողը խորհրդարանը չէ։ As regard the EU mission in Armenia, every single Armenian interlocutor praised the mission for its presence. Ինչ վերաբերում է Հայաստանում Եվրամիության առաքելությանը, հայաստանցի մեր յուրաքանչյուր զրուցակից անխտիր բարձր գնահատեց, դրվատեց Եվրամիության առաքելությունը վերջինիս ներկայության համար։ It's the first time that the EU has a mission in Armenia. Հայաստանում առաջին անգամ է Եվրամիության առաքելություն տեղակայված։ And we were also ready to send it on the other side, on the Azerbaijani side. Դեռ մենք պատրաստ ենք նաև մյուս կողմ, ադրբեջանական կողմ նույնպես ուղարկել առաքելություն։ So far, Azerbaijan has not accepted. Ինչպես բա Ադրբեջանը չի ընդունել այդ առաջարկը։ As far as I understand, and it is my personal understanding, Կանես եմ հասկանում, եթե իմ անձնական ընկալումն է, իմ անձնական տպավորությունն է։ military incidents which were documented come only from one side. Ռազմական միջադեպերը, որոնք արձանագրվել փաստաթղթավորվել են, տեղի են ունենում միայն մեկ կողմից։ There has been no evidence from supporting the accusation from Azerbaijan of military incidents created by Armenia. Չկան որևէ ապացուցողական տվյալներ, որոնք կհաստատեին Ադրբեջանի հնչեցրած մեղադրանքներն առայն, թե Հայաստանի կողմից են ռազմական միջադեպներ նախաձեռնվում կամ տեղի ունենում։ And it's no surprise because Armenia wants peace. Եվ դա զարմանալի չէ, քանի որ Հայաստանը ցանկանում է խաղաղություն։ The EU mission to Armenia reports to the member states, and I think it's important that member states of the European Union get full information of the situation on the ground. Հայաստանում Եվրամիության առաքելությունը հաշվետու է Եվրամիության անդամ պետություններին եւ ըստիս կարեւորը որ Եվրամիության անդամ պետությունները լիարժեք տեղեկություններ ստանան տեղում տիրող իրավիճակի մասին։ The mission has been present only for 4 months. Առաքելությունը ընդամենը 4 ամիս է ինչ այստեղ է։ It's not yet fully equipped and it's not yet fully staffed. Դեռ լիովին ապահովված չէ տեխնիկական միջոցներով կամ կադրային միջոցներով։ But they are doing a lot of patrols. Բայց իրենք շատ են բարեկային ծառայություն, բարեկություն իրականացնում։ They have good relations with the Armenian authorities on the ground. Տեղում հայաստանյան իշխանությունների հետ իրենք լավ հարաբերություններ ունեն։ And their presence is appreciated by the population. Եվ բնակչությունն էլ է բարձր եւ դրական գնահատում նրանց ներկայությունը։ But make no mistake, it's a civilian mission. Բայց խնդրում եմ շփոթել դա քաղաքացիական առաքելություն է։ Their role is to monitor the situation. Նրանց դերակատարումն է մշտադիտարկել իրավիճակը։ They cannot deter incidents from happening. Իրենք չեն կարող կանխել միջադեպերը։ But the party responsible for the incidents has to know that these incidents are monitored. Բայց միջադեպերի համար պատասխանատու կողմը պիտի իմանա, որ այդ միջադեպերը մշտադիտարկման ներքո են։ Ներողություն ես ներողություն պետք է խնդրեմ առաջինը խոսափողի համար